Հարգելի լրատվամիջոցներ, լրություն խնդրում եմ, կարող ենք սկսել, հարցերից ենք սկսում, հարցեր խնդրեմ, Ազատություն ռադիոկայան։ Հարցս թերևս ուղղեմ պարոն Հովհաննիսյանին։ Պարոն Հովհաննիսյան, իրավապաշտպանները քննադատում են վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որ նա ԱԱԾ-ի միջոցով ստիպում է ցենզուրայի ենթարկել հոգևորականներին, պատարագում իրենց տեքստը, որ 25 տարի շարունակ հնչեցրել են, համեմատելով սա կագեբեական գործելավոճի հետ, իդեպ Փաշինյանը երեկ հաստատեց, որ նաև ԱԱԾ-ն է այսպես համոզում քահանաներին կրճատել Գարեգին II վեհափառի անունը, ինչպես կարձագանքեիք այս քննադատություններին։ Նախ մեկնաբանության հետ համաձայն չեմ, ստիպում են ցենզուրայի ենթարկել, այս մեկնաբանությունը տեղին չի ընդհանրապես, վարչապետը երեկ արձագանքել է այդ հարցին, մեզ համար Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չի, եւ մենք տարբեր մարդկանց միջոցով, ովքեր ծանոթ են հոգևորականների հետ, պատարագի վերաբերյալ ճշտումներ են իրականացնում եւ մենք ըստ այդմ վարչապետն ըստ այդմ որոշում է մասնակցել այդ պատարագին, թե չէ։ Տվյալ հոգևորականը ուրեմն կիսում է եկեղեցու նորոգման օրակարգը, թե չէ։ Ըստ այդմ որոշում է կայացվում մասնակցել տվյալ պատարագին կամ չէ մասնակցել։ Ցենզուրայի ստիպելու, ճնշելու մասին որևէ ուրեմն խոսք չի կարող լինել, շնորհակալ եմ։ Այսինքն ԱԱԾ-ն գնում է խնդրում է։ Նախ ԱԱԾ-ն ոչ միտեղ չի գնում, երեք ես կրկնում եմ վարչապետը մեկնաբանել այդ հարցը, նշել է, որ տարբեր մարդիկ ելնելով այդ մարդկանց կապերից, ծանոթությունից, հոգևորական դասի ներկայացուցիչների հետ, այդ թվում այդ մարդկանց շարքում կարող են լինել այո ԱԱԾ աշխատակիցներ։ Վարչապետը երեք մանրամասն դա մեկնաբանել է, դա որևէ աղերս չունի հոգևորականներին ճնշելու, դրանց խոսքը ցենզուրայի ենթարկելու հետ։ Կապ ունի բացառապես նրա հետ։ Տվյալ հոգևորականները կիսում են արդյոք եկեղեցու նորոգման օրակարգը։ Պարոն Հովհաննիսյան, պարզապես ԱԱԾ-ն ոչ թե խնդրանքի կապերն օգտագործելու ինստիտուտ է, այլ ուժային կառույց է եւ հանրության մեջ ընկալումը կա, որ ուժային կառույց է ԱԱԾ-ն եւ եթե ԱԱԾ-ն միտեղ գնում է, դա չի դիտվում որպես խնդրանք կամ ծանոթի միջոցով ինչ որ դիրքորոշման արտահայտում։ Խնդիրը ընկալումների մեջ է։ Նյուզեյը։ Պարոն Հովհաննիսյան, ձեզ եմ էլի հարցը ուղղում, երեք Արշակ Սրբազանին իշխանությունը ձերբակալել է, այս ժամերին կալանքի որոշումն է դատարանը քննում, ձերբակալման հետագայում, որ քննչական կոմիտեն տարածեց հայտարարությունը, 7 տարվա վաղեմության մի գործ է։ Ինչու է նոր հիշել իշխանությունը այս գործի մասին եւ արդյոք սա այս պահին հերթական ճնշումը չի, հերթական Սրբազանին կալանավորելու եւ հակաեկեղեցական, հակակաթողիկոսական արշավի բաղադրիչներից մեկը չէ։ Նախ իշխանությունը չի հիշում քրեական գործերի կամ հանցագործությունների մասին եւ իշխանությունը չի զբաղվում դրանով, զբաղվում են համապատասխան պետական կառույցները, որոնք անկախ իշխանության որպեսին լինելու պետքա զբաղվեն այդ գործերով։ Այլ մեկնաբանություններ չունեմ, գործը գտնվում է քննչական մարմինների տիրույթում, շնորհակալ եմ։ Սիվիկ, խնդրեմ ձեր հարցը։ Շնորհակալություն, հարցս նորից պարոն Հովհաննիսյանին թերևս ուղղեմ։ Պարոն Հովհաննիսյան, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության խոսնակ Մարիա Զախարովան արձագանքելով կառավարության կողմից Ղարաբաղյան կարգավորման փաստաթղթերի հանրայնացմանը հայտարարել է, որ Երևանում խախտել են էթիկայի նորմերը, հրապարակելով ԵԱՀԿ աշխատանքային փաստաթղթերը եւ համանախագահող երկրների ղեկավարների նամակագրությունները առանց համաձայնեցնելու շահագրգիռ կողմերի հետ։ Տիկին Զախարովան նաև հավելել է, որ ԵԱՀԿ-ի եւ ՄԱԿ-ի փաստաթղթերը հստակ ապացուցում են, որ 3 տասնամյակ շարունակ Ռուսաստանը որպես համանախագահող երկիր բոլոր ջանքերը ներդրել է քաղաքական եւ դիվանագիտական ձևով Ղարաբաղյան հակամարտությունը լուծելու համար եւ քիչ բան չէր արվել։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունը տիկին Զախարովայի։ Ես անկեղծորեն ընդհանրապես ցանկություն չունեմ մեկնաբանելու տիկին Զախարովային, եթե մեր արտաքին գերատեսչության ներկայացուցիչները ուրեմն համապատասխան պաշտոնյաները համարժեք տիկին Զախարովային կգտնեն անհրաժեշտություն արձագանքելու, կարձագանքեն։ Ես որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր
նման ցանկություն չունեմ։ Միայն կարող եմ ասել, որ ձեր թվարկած մեկնաբանություններ են, հա, եթե դա Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումն է, ապա Ռուսաստանի պաշտոնական դիրքորոշումն է, Հայաստանի Հանրապետությունը կայացնում է իր պետական շահերից բխող, իր ժողովրդի հետաքրքրություններից բխող որոշումներ եւ առաջնորդվում է իր սուվերեն որոշումներով, այսքանը, շնորհակալ եմ։ Կան այլ հարցեր, խնդրեմ կենտրոն։ Կցանկանայի իմանալ իշխանությունը ինչպես է պատկերացնում, թե ինչպես այսպես ասած պետք է գահանկեցարվի ամենայն հայոց կաթողիկոսը, եթե եպիսկոպոսների մեծ մասը, գիտենք, որ 54 եպիսկոպոս կա, մեծ մասը պաշտպանում է Գարեգին II-ին, եւ անգամ այն քահանաները, որոնք համակրում են Նիկոլ Փաշինյանին, ասում են, որ պատարակների ժամանակ հնչեցնելու են Գարեգին II-ի անունը։ Եվ մամուլում մի հրապարակում կար, որ դիվանագիտական այսպես խողովակներով են փորձում նաև նշում գործադրել տարբեր թեմերի վրա։ Ժորժ ջան, դուք բոլորդ ազգային ժողովում հավատարմագրված լրագրողներ եք, չէ՞։ Ու ազգային ժողովի միջանցքներում ու նաև այլ տեղերում, այլ տարբերակներով թե պարոն Հովհաննիսյանից, թե ինձնից, թե մնացածից տարբեր թեմաներով մեկնաբանություններ վերցնելու բազում առիթներ եք ունենում։ Հիմա ինձնից լավ գիտեք, որ քարոզիաներից հետո կազմակերպող այս ճեպազրույցները հիմնականում պիտի վերաբերվեն քարոզիայի ընթացքում ընդունված կամ քննարկված օրենքներին։ Հիմա մենք ունեցել ենք տարվա վերջին քարոզիան, շատ կարևոր բաներ ենք ընդունել։ Պետական բյուջե, չգիտեմ, էլեկտրոմոբիլների հետ կապված թեմաներ։ Ես ուզում եմ հասկանալ, այս երկրում ավելի կարևոր ու մարդկանց ավելի հուզող խնդիրներ չկան։ Օրինակ, ես օրը 500 հատ նամակ եմ ստանում, ասենք, գույքահարկերի մասին, էլեկտրոմոբիլների մասին, բյուջեի մասին։ Ինձ թվում էր, որ լրատվամիջոցների հիմնական դերը այն պիտի լինի, որ իրենք մարդկանց կյանքին վերաբերող խնդիրները, որոնք որ քննարկվում են ազգային ժողովում որոշումներ են կայացվում, ժամանակին ու ճիշտ ձևով հասցնեն այդ մարդկանց, որ հետո այդ օրենքները ուժի մեջ մտնելուց հետո մարդիկ չզարմանան, չասեն, չգիտենք։ Դե հիմա ոչ մի հարց չունեք, ուզում եք ես ինձ ուղարկած բոլոր հարցերը ուղարկեմ ձեզ, տեսեք մարդկանց մոտ ինչքան անպատասխան մնացած հարցեր կան։ Հիմա դուք այս համոզված եմ, այս կես ժամվա ընթացքում մենք եկեղեցու թեմայից այն կողմ չեն գնալու, բայց ինչ անենք։ Ձեր իրավունքն է ինչ հարցնեք, ուղղակի ես ուզում եմ մի անգամ եւս շեշտեմ, որ եկեք իրար հետ այնպես անենք, որ մարդիկ օբյեկտիվ ինֆորմացիայի պակաս չունենան, որովհետև կա այդ պակասը։ Ու մեր հույսը նաև դուք եք, որովհետև երբ որ դա պակաս է լինում, մենք սկսում ենք այլ հարթակներ օգտագործելով այդ կոմունիկացիան ապահովել։ H2 հեռուստաընկերություն։ Ես մեկ դիտարկում, պարոն Թունյան, ձեր ասացի տրամաբանությունից ելնելով այսօր հասարակությանը շատ ավելի հետաքրքրում է կաթողիկոսի կուսակրոն լինել չլինելու հարցը, սա դիտարկում, իսկ որպես հարց պարոն Հովհաննիսյան քիչ առաջ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ պետք է ակտիվացնել ջանքերը ապահովելու Հայաստանից տեղահանված ադրբեջանցիների վերադարձը։ Դուք ինչպես եք տեսնում ադրբեջանցիների վերադարձը Հայաստան։ Ինձ ուղղված այդ ռեմարկին պատասխանը Ես դեմ չեմ, որ հասարակությանը այդ հարցները հետաքրքրում, ու առավել ևս, եթե կաթողիկոսի ու մնացած հոգևորականների թեման մեր հասարակության համար այդքան կարևոր է, ուրեմն նույնքան կարևոր է նաև այն, որ մեր եկեղեցին զերծ լինի այն բոլոր թերություններից, որի մասին այսքան խոսվում է։ Մնացածը թող պարոն Հովհաննիսյանը պատասխանի։ Նախ մի կտորին ձեր դիտարկման, որ հանրությանը հետաքրքրում է կաթողիկոսը կուսակրոնության ուխտը խախտելա, թե չի խախտել, եւ այդ հարցն է, տենց հարց չկա օրակարգում, որովհետեւ այդ հարցի պատասխանն ակնհայտ է, Կտրիշ Ներսիսյանը զավակ ունի, այս հարցը չի քննարկվում։ Նախորդ հարցին էլի պատասխան, թե ինչպես պետքա տեղի ունենա, հնարավորինս առանց որևէ ցնցումների ուրեմն եղբայրության եւ համերաշխության մթնոլորտում, ինչպես եւ տեղի ունեցել ոչ բռնի թավշա ժողովրդական հեղափոխություն եւ հոգեվոր իշխանությունը կվերադառնա ուրեմն ժողովրդին, ինչպես եւ պետական իշխանությունն է վերադարձել։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի նախագահի
ինչպես դուք նշում եք, նոր արված հայտարարություններին, ես բնականաբար հիմա ոտքի վրա այդ հայտարարությանը որևէ կերպ չեմ անդրադառնա, քանի դեռ ինքս այդ հայտարարության բովանդակությանը չեմ ծանոթացել, ինչ վերաբերվում է առհասարակ փախստականների վերադարձի թեմային, մենք Ադրբեջանի գործընկերների հետ ակտիվ քննարկումների մեջ ենք ամենատարբեր հարցերի վերաբերյալ, այս պահին օրակարգում նման հարց մեզ մոտ չի քննարկվում, մենք առաջ ենք շարժվում այն փաստաթղթերից ելնելով, որոնք որ ստորագրվել են օգոստոսի 8-ին ԱՄՆ-ում։ Շնորհակալ եմ։ Այլ հարցեր, խնդրեմ Ազատություն։ Հովհաննիսյան, քանի որ այսօր առավոտյան Նիկոլ Փաշինյանը տեղեկացրել է, որ 7 վերք եկեղեցում է պատարագի մասնակցելու Գյումրիում, արդյոք սա նշանակում է, որ գտնվել է մի պատարագ մատուցող, որը կզեղչի Գարեգին II անունը, ճիշտ ենք հասկանում։ Ես արդեն վերաշարադրեցի վարչապետի երեկվա մեկնաբանությունը առ այն, որ մեզ համար Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չէ, եւ մենք մասնակցում ենք այն պատարակներին, որոնք մատուցում են հոգևորականներ, ովքեր կիսում են եկեղեցու նորոգման օրակարգը։ Շնորհակալ եմ։ Ներողություն, իսկ դրանով հարվածի տակ չեք դնում այդ հոգևորականներին, եթե նրանց պետք է տարբեր բարեկամներ, ԱԱԾ-ականներ կամ չգիտեմ հարևաններ, ծանոթներ, տարբեր պաշտոնյա ծանոթներ ամեն անգամ խնդրեն, դուք ձեր այս քայլով նկատի իշխանությունը վարչապետը հարվածի տակ չի դնում այդ հոգևորականներին, այդ քահանաներին, ովքեր գուցե նաև իրենց կամքին հակառակ են այդ բայց այսօր եկեղեցին է հարվածի տակ, քանի դեռ Կտրիչ Ներսիսյանը զբաղեցնում է կաթողիկոսի գահ։ Մի բան էլ ես ավելացնեմ, քանի որ մեկը ոնց հասկանում եմ մենք այս թեմայի շուրջ ենք պատտվելու։ Տեսեք, դուք մեջբերում եք վարչապետի խոսքերը տարբեր առիթներով ասած ու տարբեր դեպքերի հետ կապված ու դրա վերաբերյալ փորձում եք մեկնաբանություններ ստանալ։ Հիմա ես չեմ պատկերացնում, որ կամ չեմ մտածում, որ դուք այդ խնդրին այդպես որպես պարզ ու պրիմիտիվ ինչ-որ բանի եք վերաբերում, օրինակ, որ բերենք մենք քննարկումը հասնենք կաթողիկոսի անունը հնչեցնել, չհնչեցնելու։ Ու եթե վարչապետի խոսքերին հղում եք անում, ես խորհուրդ կտամ նաև մեկ այլ խոսքի հղում անել, երբ որ ինքը ասաց, որ մեզ պետք է ոչ թե կաթողիկոս, որը ինձ ենթարկվի, այլ ինձ պետք է կաթողիկոս, որը որ չպիտի ենթարկվի ինչ որ այլ երկրի հատուկ ծառայությունների լեյտենանտին, թե մայորին, լեյտենանտին։ Այսինքն խնդիրը բազմաշերտ է ու դրա տակ շատ ավելի խորքային պատճառներ կան, եթե մենք բերենք այդ քննարկումը հասցնենք նրան թե կաթողիկոսի անունը տալ չտալու շուրջ այս ամբողջ դեպատը, այդ նշանակում է մենք ամբողջությամբ չենք պատկերացնում, թե մենք ինչ օրակարգուի ներքո ենք շարժվում առաջ։ Անտոնյան, պարզապես եթե դուք պնդում եք, որ կաթողիկոսը, ամենայն հայոց կաթողիկոսը ենթարկվում է օտարերկրյա գեներալի կամ մայորի, ապա դա լուրջ մեղադրանք է եւ դրան պետք է հետևեն իրավապահ մարմինների գործողություններ եւ ոչ թե պատարակներում տեքստից զեղչում Գարեգին II անունը։ Այսինքն եթե լինեն իրավապահ մարմինների գործողություններ, քրեական գործ, հետաքննություն, գուցե հանրությունն էլ հասկանա այդտեղ կա իսկապես այդ մեղադրանքում որևէ իրականություն, թե ոչ։ Հիմա Ռուզանա ջան, նույն կերպ, եթե դուք պնդում եք, որ ես մեղադրում եմ որևէ մեկին, դա էլ է մեղադրանք, որովհետև ես նման պնդում չարեցի, ես ուղղակի մեջբերեցի վարչապետի խոսքը։ Իսկ եթե նման ինչ որ տեսեք, հարցը հավատալ չհավատալը չի, ձեր ասած խնդիրը, դրա պրակտիկ լուծումը ոչ մեր տիրույթում է, ոչ մեկ ուրիշ դա իրավապահ համակարգի տիրույթում է, բայց նկատի ունեմ, եթե դուք ուզում եք այդ հարցին ավելի ամբողջական նայեք, պիտի մի քիչ ավելի լայն նայեք ամեն ինչ։ 24 News ձեր հարցը։ Տեղեկություններ կան, որ արտերկրում հավատարմագրված Հայաստանի Հանրապետության դեսպաններին է հանձնարարական իջեցվել աշխատանք տանել հայ առաքելական եկեղեցու թեմական առաջնորդների հետ եւ նրանց ինչ-ինչ շահագրգռվածությունների դիմաց այս գաղափարի շուրջ համախմբել եւ ըստ տեղեկությունների նաեւ ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության դեսպան Նարեկ Մկրտչյանն է բանակցություններ վարում ԱՄՆ արևմտյան թեմի առաջնորդ գերաշնորհ Հովնան arczepiskopos Տերտերյանի հետ եւ նաեւ ավելի վաղ հնչեցված տեղեկություններով եւ հրապարակումներով նրան եք տեսնում կաթողիկոսի պաշտոնում։
Արդյոք արդեն իսկ ընտրել եք ձեր կաթողիկոսին եւ բանակցություններ է վարվում նաեւ դեսպանների հետ այս հարցում։ Ժողովուրդ ջան, ոնց որ թե մենք չենք ընկալում ինչ օրակարգի շուրջ ենք համախմբվել։ Նախ ես զարմանում եմ, թե ինչու եք դուք զարմանում, որ պետական ինստիտուտները շփվում են հայ-առաքելական եկեղեցու կառույցների հետ։ Այսինքն ինչ, այսինքն ինչ։ Որտեղ աստեղ ներողություն, որտեղ աստեղ բանակցություններ են վարում, բանակցությունը ո՞րն է, ինչ բանակցություն։ Մենք կա Հայաստանի Հանրապետություն, կա Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտներ, կա հայ-առաքելական եկեղեցի, ինչ բանակցություն։ Հայ-առաքելական եկեղեցին զավթված է Կտրիշ Ներսիսյանի եւ նրա խմբակի կողմից, որոնք խախտել են կուսակրոնության ուխտը, կաթողիկոս է դարձել 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Եվ դրանից հետո եկեղեցական կարգերին համապատասխան որևէ հարաբերություն ես չեմ կարծում, որ հիմա կա եկեղեցու բարձրաստիճան դիրքերում, այլ ավելի շատ մաֆիոզ տրամաբանությամբ։ Եվ շատ նորմալ է, որ եկեղեցու նորոգման օրակարգի շուրջ պետք է ուրեմն համախմբվեն իրապես եկեղեցու կողքին եւ հայ-առաքելական եկեղեցու իրական հետևորդները, եկեղեցու կողքին կանգնած եւ հայ-առաքելական եկեղեցու իրական հետևորդները։ Առաջին հերթին բնականաբար հոգեվորականները, առաջին հերթին բնականաբար եպիսկոպոսները, առաջին հերթին բնականաբար թեմերի առաջնորդները աշխարհի ամենատարբեր ծայրերից։ Սա եկեղեցու նորոգման օրակարգ է եւ պետք չի զարմանալ, որ պետական ինստիտուտները շփվում են հայ-առաքելական եկեղեցու հետ Հայաստանի պետական ինստիտուտները, սա չափազանց կարևոր շեշտադրում է։ Հայաստանի պետական, դուք եք զարմանում, որ Հայաստանի պետական ինստիտուտները շփվում են հայ-առաքելական եկեղեցու կառույցների հետ։ Բա որ երկրի պետական ինստիտուտները պետքա շփվեին։ Շատ նորմալ է ամեն ինչ։ Մենք առաջ ենք շարժվում եկեղեցու նորոգման օրակարգով եւ ուրեմն հոգեվոր իշխանությունը վերադառնալու է ժողովրդին։ Սա նորմալ է համարում, որ ճնշումներ գործադրվեն հոգեվորականների ճնշումներ որևէ մեկի նկատմամբ մենք չենք բանախ, մենք ստեղ չենք երկխոսում, ներողություն։ Բայց ես հարցը չեմ ավարտել եք ձեր հարցը, ես պատասխանում եմ։ Խնդրում եմ ձեր հարցն ավարտեք։ Որևէ ճնշում հոգեվորականների նկատմամբ չկա եւ չի կարող լինել։ Իսկ արդեն ունեք կաթողիկոսի ձեր տեխնացու։ Պատասխանեմ, հետո կարձագանքեք։ Իսկ օրինակ դուք համարում եք, երբ որ էլի նույնպես բարձրաստիճան հոգեվորականներ իրենց տեսակետը արտահայտում են առանց որևէ վիրավորանքի եւ այլն տեղի ունեցող process-ների նկատմամբ, որոնք ի տարբերություն այն մյուս խմբի, օրինակ իշխանությանը չեն թիրախավորում, այդ մարդկանց երբ որ թիրախավորում են, այդ թվում նաև ձեր գործընկերները ամենավերջին բառերով, դա ճնշում համարում եք հոգեվարականների նկատմամբ եւ եկեղեցու դեմ արշավ դա համարում եք, թե չէ։ Խնդրում ուղիղ պատասխանեք։ Ես իմ գործընկերների համար չեմ կարող պատասխանել։ Ես ձեր գործընկերների համար չեմ ասում, դուք ասում դուք ձեր վերաբերմունքը ասեք, դուք որպես լրագրող։ Ես չեմ թիրախավորում։ Բա մեզ ինչ եք սիպում ենք ուրիշների ասածները մեկնաբանենք, եթե տեսանք։ Դուք տեղեկությունները պետք է մեկնաբանեք եւ տեղեկությունների ու տեղեկատվական բյուրո չենք։ Մեզ հարցեք ազգային ժողովի օրակարգից, ասում եմ, պատասխանենք։ Հարցրեք, ասեք կիբերանվտանգության մասին օրենքը մարդկանց կյանքում ինչ է փոխելու, որ վաղը մյուս օր մարդկանց տվյալների հետ ինչ-որ խնդիր լինի կամ չլինի, կամ նաև քաղաքական հարցեր, այդ նշանակում է գոնե նշանակում է մի 10% պիտի իրականում մարդկանց խնդիրներին առնչվող հարցեր տակ, ես որ չնկատեի այդ կարիքը, չէ, ասի։ Լավ։ Այսինքն եկեղեցու օրակարգը առաջնային չէ, որ այս եկեղեցու օրակարգը նույնպես կարևոր է, բայց ես կարծում եմ, որ մնացած խնդիրները մեր քաղաքացիների համար պակաս կարևոր չեն։ Այս ճիշտ է, էլի պարոն Թունյանն ասում։ Սա խորհրդարանական ճեպազրույց է, այո, եկեղեցու օրակարգը, եկեղեցու նորոգման օրակարգը չափազանց կարևոր է, բայց եկեղեցու նորոգման օրակարգը ներողություն, բայց նախորդ քարորյանիստերի օրակարգում ընդգրկված չէր։ Դրա փոխարեն նախորդ քարորյանիստերում ընդգրկված էր օրինակ ժամկետային զինծառայության ժամկետի կրճատումը պարոն Թունյան, որի մասին հարցեր այսօր մեզ չտվեցին, առողջապահության համընդհանուր հայտարարման, Սա մեր վերջին, այս տարվա վերջին ճեպազրույցն է, ես առիթից օգտվելով ուզում եմ մեր հայրենակիցներին տեղեկացնել, որ մենք վերջին քարորիայի ընթացքում ընդունել ենք Հայաստանի Հանրապետության 2026 թվականի պետական բյուջեի նախագիծը, ընդունել ենք մայր օրենքների մի մեծ փաթեթ, որը վերաբերում է թվային փոխակերպման ու կիբերանվտանգությանը, ընդունել ենք շատ
շատ մեծ չափով քննարկվող նախագիծ, որը վերաբերում է ժամկետային զինծառայության, այսինքն զինվորական ծառայության ժամկետի կրճատմանը եւ եւս 2 տասնյակ օրենսդրական նախաձեռնություններ, որոնք իրականում մարդկանց կյանքում շատ մեծ բան են փոխում։ Հիմա օրինակ ձեր կարծիքով զինվորական ծառայության ժամկետի կրճատումը մարդկանց համար հետաքրքիր չի, դրա հետ կապված ում վրա է տարածվելու, ում վրա չի տարածվելու, բոլորին Մենք պարզ է։ Անդրանիկ Քոչարյանի հետ երեք ծավալուն ճեպազրույց ենք ունեցել եւ ինքը Պարոն Հովհաննիսյանի հետ էլ կարող է ծավալուն ճեպազրույց ունենալ, առանձին ինձ հետ էլ ունենալ։ Այնուամենայնիվ իմ հարցը չպատասխան։ Հարգելի լրատվամիջոցներ, մեր ժամանակը սպառվեց արդեն։ Լավ որ բոլորիդ շնորհակալություն հետաքրքիր եւ բովանդակային հարցերի համար, սիրելի լրագրող։